Գրանցվում եք, ուրեմն ունենում եք 1 րոպե ժամանակ, կես րոպեում սովորաբար գնահատում են իրավիճակը, կես րոպեում ներկայացում են առաջարկները։ Սովորաբար հարց ու պատասխան չի լինում, բայց այսօր միգուցե եթե դեմ չեք, նաև հնարավորություն տանք հարց ու պատասխանին։ Ուրեմն նստածույց Երևանի քաղաքապետարանի դիմաց, այդ նստածույցը անցնում է բավականին ծանր պայմաններում, մասնավորապես ցերեկը դա գիզիչ արևն է, գիշերը ցուրտն է, մասնավորապես այս գիշեր բավականին ցուրտ էր, եւ այդ էս պատճառով մեր նախաձեռնությունը որոշել է, որ վաղը մենք մեր տղաների համար քաղաքապետարանի դիմաց տեղադրում ենք վրաններ։ Ակցիան տեղի կունենա ժամը վաղը 12-ին, կխնդրեմ բոլորին, ով ցանկանում է մեզ միանալ, ժամը ուղիղ 12-ին լինել Երևանի քաղաքապետարանի դիմաց եւ օգնել մեզ այդ նախաձեռնությունում, որովհետեւ մենք գտնում ենք, որ մեր տղաները, որոնք պայքարում են, պետք է չգտնվեն նման ծանր պայմաններում։ Դրա այդ իսկ պատճառով իմ համար այս պահին ամենակարևորը այդ խնդիրն է։ Կոնկրետ հանրային խորհրդին այստեղ հրավիրելու նախաձեռնության, ինչպես հիշում եք, ես ինքս կողմնակից չեմ եղել, այդ իսկ պատճառով ես այդ հարցում որևէ ակտիվություն չեմ ցանկանում ցուցաբերել, հաշվի առնելով նաև, որ ցանկացածը կարող է քննարկել մասնակցել, բայց իմ կարծիքս ես հայտնեցի։ Քանի որ Վազգեն Մանուկյանը գալու էր, ես հարկամրեցի գալ եւ իմ կարծիքը ասել, ու իմ ուսումնասիրությունների արդյունքում եկել եմ եզրակացության, որ քաղաքային տրանսպորտը հիմա աշխատում է բացառապես գծատերերի օգտին, այսինքն չկա համակարգված մոտեցում, համընդհանուր մոտեցում, որտեղ մետրոն ընդգրկված։ Ես մինչև քննարկում սկսելի ես առաջարկում եմ մի հարց դնենք, առաջարկում եմ ու սա որոշենք, նոր շարունակենք։ Ես այստեղ տեսնեմ մեդիայի ներկայացուցիչներ, որոնք ընդհանրապես եկել են այստեղ շոու սարքեն, ես ոնց հասկանում եմ, չեն երևացել ընդհանրապես ոչ մի քննարկման, ոչ մի բան, հիմա իմացել են, որ ինչ-որ հանրային խորհուրդ է այստեղ եկել, ու եկել են շոու սարքեն, տանեն ցույց տան այն ինչ որ իրաց ձեռքը։ Ես առաջարկում եմ այդ հերոստանքերին ուղղակի թույլ չտալ այստեղ լուսաբանել եւ թույլ տալ այն լրատվամիջոցներին, ովքեր որ գոնե նորմալ են լուսաբանում։ Ինքս եթե այդ մեդիաները մնան, ես հրաժարվում եմ մասնակցել, ինքս եմ գնում այդպես։ Հելով կաստեր։ Ով կամ ես կներկանաք որտեղից է։ Սիվիլնետից բացի։ Համեկը։ Համեկը ընդհանրապես չպետք է ել գան, չգիտեմ քիա եկել։ Համեկը եթե գոչեք ինձ, ասեմ, եթե դուք ես քաշ 10 օր այդտեղ քննարկում եք, ինչի՞ չեք գալիս։ Եկել եք շոու սարքեք, որին չանեք։ Մտքն եթե քան մարդ դեմա հերացեք, խնդրում եմ։ Դուրս եկեք, խնդրում եմ։ Դուրս եկեք, որ շանցեք, մենք չենք ուզում, որ դուք մնաք այստեղ։ Դու մնաց այստեղ մի հատ դերքանով։ Քննարկման մասնակիցների պահանջով խնդրում ենք հեռացեք, որպեսզի կարողանանք շարունակել քննարկումը։ Շատ լավ է։ Ո՞վ է միանում։ Ստեղ չի։ Որտեղ դերն ամ դեղ չի գնա։ Հաջողություն։ Արմյուզիներ, խնդրում ենք հեռանալ։ Արմյուզ, խնդրում ենք։ Շանթը։ Շանթը ստեղ է։ Դե խնդրի, որ հեռանան, մոտ է։ Հեռացեք։ Կամ էլ առաջն եմ կանգնել ուղղակի։ Խնդրում ենք հեռանալ, որպեսզի կարողանանք շարունակել քննարկումը։ Չէ, հեքին, հեռանում եք։ Դուք որտեղից եք? Այդ TV չմնաց, հա՞։
Ձերը որն է։ Կենտրոնը թողման է։ Ես որն եմ։ Իրանք որն եմ։ Լավ, Դավիթը եկեք ու քաշանք։ Միշտ անդրադառնում եմ։ Քաղաքապետարանը մեղմ ասած ճահճային պայմաններ է ստեղծում արդեն որերորդ օրն է նրանց համար։ Գիշերները լույսերի անջատում, 24 ժամյա գազոնների ջրում։ Լավ, երկու բառով եթե փորձեմ ամփոփեմ, մենք վաղուց ներկայացել ենք մեր առաջարկները, որ մենք տեսնում ենք այս լուծումը, որպեսզի ստեղծվեր մեկ բաժնետիրական ընկերություն, որտեղ կընդգծվեին բոլոր գծատերերը, թեկուզ նրանց մեջ կան ադիոս դեմքեր շատ, բայց ինչ որ է, ինչ որ ունենք, այն ունենք։ Բոլորը կընդգծվեն, եւ այդ մեծ կազմակերպությունը մասշտաբի էֆեկտը հնարավորություն կտար ազդելու ինքնաժեքի վրա, փոքրացնել ինքնաժեքը եւ տեղավորվել 100 դրամի սահմաններում։ Այդպես ինքեր նույն ձևով գործում են, ասենք Բեռլինում, կա ասենք հասարակական տրանսպորտը նույն ձևով է աշխատում Փարիզում։ Ես առաջի անգամ եմ նման հավաքի մասնակցում եւ որպես երկրի քաղաքացի իմ հիացմունքն եմ ուզում արտահայտեմ, այստեղ ինչ որ կատարվում է, ինչու՞։ Որտեվ ես առաջի անգամ տեսնում եմ քաղաքացիներ, որոնք ապրում են, մենք ենք մեր երկրի տերը կարգախոսով։ Ուզում եմ բազմաթիվ վարորդներ հետ զրուցելուց, որ ամբողջ տրանսպորտային ոլորտը գործում է ստվերային դաշտում։ Ես պատասխանատու հայտարարում եմ եւ իմ խոսքերի տեր եմ։ Ոչ մի վարորդ աշխատավարձ չի ստանում։ Նրանք օրականից 7000, 10000 դրամ նայած գծի տարողանակությամբ գծատերին ամեն մի մեքենայի մար վարձ են տալի, որպեսզի այդ մեքենան վարեն։ Նա եթե իրենց մեքենան է 7000 դրամ, եթե սեփականատիրոջն է 10000-ից 12000 դրամ։ Եվ դա ես այդ ոլորտը շատ մեծ շահութաբերություն է ապահովում գծատերերին։ Այդ ոլորտը լրի բարձի թողի վիճակում է բազմաթիվ տարիներ։ Ես զարմանում եմ, որ նախկին վարչապետը, որ դարել է հանրային խորհրդի նախագահ, այդ ոլորտնելու ժամանակը, պարոն Մանուկյան, դուք հնացքից թռչելուց արդեն ուշացել եք եւ եկել եք այստեղ ձեր մեղքը ընդունելու, եւ ես կխնդրեի, որ ներեգություն ավարտեցի։ Ուզում եմ ասեմ, որ եթե եկել եք այստեղ, հետո անես չանեք, որ նորից էլի ներեգություն խնդրեք հանրությունից, որ ձեր գործը կիսատ թողեցի։ Հերասներ գործից, ոչ թե հրաժարական, հերասներ գործից եւ Տարոն Մարգարյանին ավականու արտահերտնից, որ պահանջեն Տարոն Մարգարյանի հերացում։ Ուզում եմ բոլորին իրոք ողջունել, եթե ծանոթացել եք, չգիտեմ, հոդվածներ եմ գրել այդ առումով եւ նաեւ Մամուլի ասուլիս է եղել, որ սա անկախության սերունդն է եւ մեծ հույսեր են կապում ձեզ հետ, որովհետեւ երկրում մեծ փոփոխությունների կարիք ունենք իմ խորին համոզմամբ։ Սա մի դրվակ է, այս 100 դրամը կամ 150 դրամը, եւ սրանով չպետք է ավարտվի այս շարժումը, որովհետեւ շատ ցավում եմ, բայց մենք երազում ենք մի այլ երկիր, երբ դուրս եկան կոպերայի հրապարակ սովետական զենքի տանկերի դեմ, բայց ստացվեց մի այլ երկիր։ Շատ ցավում եմ, բայց ինձ պատկերացմամբ մենք ստեղծել ենք կրիմինալ օլիգարխիկ մի պետություն, եւ հիմա զարմանալի չէ, որ այսպես կոչված գծատերերը կարող են որոշել այսօր 150 դրամ, վաղը 200 դրամ, նոր շուկայի կողքն էին կանցնում ծածկած շուկայի։ Նույն մարդիկ, մի խումբ մարդիկ կարող են բնությունը կեղեկել այնպես եւ այնպեսի վիճակի բերել, որ մեր երիտասարդները ստիպված վազում են այս հանքավայրից այն հանքավայրը, այս շենքից այն շենքը, այս ծառից այն ծառը, բայց ընդհանուր իրավիճակը պետք է փոխվի։ Ինչպես կարող ենք մենք Երևանում այսքան կորուստներ տալ մեր պատմամշակութային արժեքների, այսօր շուկան է, վաղը հրապարակն են քանդելու եւ այլն։ Եվ ես կարծում եմ, որ իրոք շատ ճիշտ է, եթե ստեղծվի մի խումբ, որ մշակվի այնպիսի մի ծրագիր, որը մենք կարող ենք ներկայացնել մեր ազգին, երկրին, նույն իշխանություններին կամ ընդդիմությանը, բոլորին ներկայացնենք եւ ասենք, սա պետք է անել երկրում, որպեսզի երկիրը չդատարկվի։ Մեր այսօրվա ամենասարսափելի երևույթը դա է։
մենք երկիրը դատարկում ենք այսօր եւ վաղը ես չգիտեմ մենք ինչպես ենք այս խնդիրները լուծելու։ Ես շատ ողջունում եմ, այսօր ինձ մոտ նաեւ գրողներից էին եկել նույն հիմնախնդիրները քննարկելով եւ դարձյալ ուզում էին մտավորականների խումբ ստեղծել։ Ես կարծում եմ շատ ճիշտ է մասնագետների խումբ ստեղծել, աջենդան կազմել, թե մենք ինչ քայլեր պետք է անենք, որպեսզի ամեն օր ծառից ծառ չվազենք, ավտոբուսից ավտոբուս, շենքից շենք, որպեսզի օրենքը գործի երկրում եւ այդ օլիգարխի համակարգը վերանա։ Շնորհակալություն։ Ածել եք ասել։ 25 տարի առաջ մենք երիտասարդ էինք, մեր պայքարը ուրիշ տեղ էր, մենք կրվում էինք քաղբյուրոյի հետ, մենք պայքարում էինք երկիրը անկախություն ստանալ, մենք պայքարում էինք ժողովրդավարության համար, պայքարում էինք Ղարաբաղի համար, գնում էինք պատերազմ։ Եվ շատ բնական է, որ հիմա երբ որ արդեն Ղարաբաղի պատերազմը հաղթած է, երբ որ Հայաստանը անկախ պետություն է, պետք է պայքարը գնա երկրի ներսում կյանքը կարգավորելու մասին։ Եվ տրանսպորտի խնդիրը այդ խնդիրներից մեկն է։ Այսինքն, ես չեմ ուզում մեծությունը համեմատեմ, այ քաղբյուրոյի դեմ տրի դեպքերի քաղաքապետարանի դեմ։ Ամեն մի ժամանակ ունի իր խնդիրներ եւ երիտասարդությունը պետք է լուծի այդ ժամանակվա խնդիրները։ Տրանսպորտի մասին միայն երկու խոսք։ Այն ցուրտ ու մութ տարիներից հետո, պատերազմից հետո, ծանրություններից հետո առաջացան փափախ անող, այսպես ասած են հիխոսքով ասեմ, ավտոմեքենաներ, որոնք սպասարկում էին ժողովրդին, եկամուտ ամբողջությամբ գնում էր տերերի գրպան։ Բնականաբար որ տերերի իշխանության հետ կապված մարդիկ։ Դա հասկանալի բան է եւ դա շարունակվեց մինչեւ հիմա, այժմ այն ինչ որ հիմա կատարվում է անախրոնիզմ։ Ես չեմ ուզում այդ մանրամասը խոսել տրանսպորտը ոնց պետք է կարգավորել, Վահան անունով կարծեմ երիտասարդը խոսեց, կարիք համաձայնն է, միասնական կառույց, միասնական տոմս եւ այլն եւ այլն։ Այդ հարցերը ես սովոր եմ ավելի շատ թուղթ ու մատիտով սեղանի շուրջը քննարկել, մենք այդ հարցերը ձեզ էլ առաջարկում ենք, դա որպեսզի քննարկենք։ Հիմա հանրային խորհրդի մասին։ Ինչ է իրանից ներկայացնում հանրային խորհուրդը, որովհետև երբեմն ես լսում եմ ու զգում եմ, որ երևի ճիշտ չի հասկացվել։ Կան պետական մարմիններ, որոնք ընդունում են որոշումներ։ Նախագահ, կառավարությունը, ազգային ժողովը, քաղաքապետարանը, այսինքն շենքը քանդել, այսինքն շենքը կառուցել, այսինքն օրենքը ընդունել, այսինքն օրենքը փոփոխել, տանկ գնել, պատերազմ անել։ Կան կառույցներ, գործադիր մարմիններ, որոնք իրականացնում են դա, որոշվել է շենքը կառուցել, շենք են կառուցում, ծառ կտրել, ծառ են կտրում։ Եվ կա մի ինստիտուտ, որը ազդում է որոշումներ ընդունելու վրա։ Օրինակ, ձեր հանրահավաքները այդ ինստիտուտն է։ Այսինքն ձեր հանրահավաքները, ձեր պիկետները, դա մի ինստիտուտ է, որը ազդում է որոշումներ ընդունելու վրա, ինչպես տեսնում եք, դա նշանակություն ունեցած։ Դա կարող է լինել էքսպերտների միություն, որ ազդում է որոշումներ ընդունելու վրա։ Հանրային խորհուրդը այդ ինստիտուտներից մեկն է։ Ըստ որում նրա առավելությունը այն է, ինչ որ իմաստով, առավելություն թե որը ձերազանից ոմանք բացականություն են տնում, որ այն կապված է, մասամբ կապված է հասարակության հետ, մասամբ կապված է իշխանության հետ։ Այսինքն հնարավորություն ունի անմիջապես նաև ազդել իշխանության վրա։ Դուք այսօր խնդիր բարձրացեցիք տրանսպորտի հարցում, ինչու չենք մեկ միջավայրում։ Նախ վրաջ տրանսպորտի հարցը մենք քաղաքապետարանում բարձրացրեցինք, այդ որ Կարեն Կարապետյանն էր քաղաքապետ։ Այն ժամանակվանից հետո քննարկում ենք, այս գինը բարձրացնելուց առաջ մեր մոտ մեծ նիստ եղա, որտեղ մասնակցում էին եւ քաղաքապետարանից, տրանսպորտի վարչությունը եւ մյուս մարտիկ եւ կառավարությունից, ցավոք սրտի քաղաքապետարանը շտապեց եւ առանց խնդիրը լուծելու ուղղակի գնաց վարչացման։ Դուք էլ ճիշտ արեցիք, պայքարեցիք, մենք էլ մեր կողմից էինք ազդում եւ գրավոր եւ բանավոր եւ հանդիպումներով, որպեսզի այդ հարցը լուծվի։ Դա եւ ձեզ կոչ ենք անում, որ ձեր ներկայացուցիչներն էլ, եթե ցանկանում են, դան մասնակցեն մեր հետ միասին նոր համակարգը կառուցելու համար։ Եվ ճիշտ է, ժամանակ անցնում է, հատկանի որ դուք մեզ հրավիրել եք, կներեք, թույլ տվեք հյուրիդ մի քիչ այս անգամ երկարա։ Եվ երրորդը ես ուզում եմ խոսել գորդելակերպի մասին։ Այստեղ վիճում են, այսինչի հետ բանակցենք, թե չբանակցենք, այսինչ բան անենք։ Ես կներեք, ես ասեմ այն 25 տարի առաջ ինչ էր կատարվում։ Հերոստանկերություններ, եթե հիմա կան ազատ հերոստանկերություններ, այն ժամանակ բացարձակապես չկար։ Գալիս նկարահանում էին, մենք շվացնում էին, բայց չէինք քշում։ Մենք կրվում էինք քաղբյուրոյի հետ, գալիս էր ցամաքային զորքերի գլխավոր հրամանատարը սովետական միության, մենք հետը գնում էինք բանակցելու։ Մենք Կենտկոմի քարտուղարի հետ գնում էինք բանակցելու, այսինքն ես ձեզ կոչ եմ անում, ժողովուրդ,
Երբեք չմտածեք, որ եթե դուք բանակցի մեկ-մեկի հետ ապակ եք լուծում։ Եթե խնդիր եք լուծում, պետք է գնալ եւ բանակցության, պետք է գնալ եւ կռվի, եւ պայքարի։ Բոլոր մեթոդները պետք է օգտագործեն։ Եվ ես կարծում եմ, որ այն ինստիտուտը, որ դուք եք իրականացնում ցույցերի պիկետների միջոցով, եւ այն ինչ որ հանրային խորհուրդն է իրականացնում, նախքին ամբողջ ժամանակաշրջանում ունեցել է արդյունք։ Մերը չի երևացել, ձեր երևացել է, հարկ ասոտով ձեր երևան միայն, բայց միասնական աշխատելով միայն կարելի է հասնել արդյունքներ։ Շնորհակալություն ձեզ։ Նալով պարոն Մանուկյանի ասացին, 88 թվին մի քիչ փոքր այլ էր, այլ մեդիաներ էին, այլ լրատվամիջոցներ են, այսօր ավելի վտանգավոր։ Ընդ ուղղակի նրա ուղեղը լվացվում է մի այն ձևով, որ նա պարզապես չգիտի արդեն ինչ է կատարվում։ Հարցը նաև ուրիշ բանի, ստեղ երիտասարդները հայտարարում են նաև, որ միակ միջոց իշխանություն փոխել։ Ժողովուրդ 25 տարի է, գիտեք ինչ, իշխանությունների մեջ լավն է լինում, վատն է լինում մեջը։ Եթե մեր խնդիրը միայն իշխանություն փոխելն է, նշանակում արանքում, ոչ տրանսպորտի համար պետք է պայքարել, ոչ բանի համար։ Պետք է պայքարել միայն իշխանություն փոխելու համար։ Ես կարծում եմ մենք արդեն հասունացել ենք, որ պայքարելու ենք հանցավոր պաշտոնյաներին աշխատանքի ցանելու համար, ընտրությունների ժամանակ պետք է պայքարենք, որ մարդար ընտրություններով ընտրվեն այն մարդիկ, որոնց ուզում է ժողովուրդը, իսկ առանցքում պետք է կարողանանք պայքարել ամեն մի ծառի համար, տրանսպորտի համար, ամեն մի ջրվեժի համար։ Եթե մենք հրաժարվենք միայն եւ միայն իշխանության դեմ պայքարենք, ոչ մի բան չենք ասնի։ Ֆրանսիայի պես պետությունը, որը շատ էլ ժողովրդավարական է, շաբաթը մեկ ցույց է լինում այս կամ այն հարցի շուրջը, եւ դա է պայքարելու ձև։ Thank you.